Միակ մթերքը, որը միաժամանակ սպանում է վիրուսները, սունկն ու բակտերիաները։ Մեղուների մարսողական ферментների ու բույսերի խեժային նյութերի խառնուրդից ձևավորվում է ունիկալ բանաձևով կպչուն նյութ՝ պրոպոլիս կամ մեղրամոմ։ Մեղուներին պրոպոլիսը պետք է փեթակների պաշտպանության ու վարակազերծման համար, իսկ մարդուն՝ բուժման։ Ընդունիր բնության պարգևները, դրանում է առողջության ուժը։ Բժիշկներն այս պրեպարատը նշանակում են ամենատարբեր վիճակների ու հիվանդությունների՝ տոնզիլիտի, ֆարինգիտի, սինուսիտի, օտիտի, տրախեիտի, բրոնխիտի, թոքաբորբի դեպքում, վիրուսային ինֆեկցիաների, գրիպի, հերպեսի չեզոքացման համար, բոլոր ատամնաբուժական պաթոլոգիաների դեպքում, գինեկոլոգիայի, մարգանդի վզիկի էրոզիայի ու նույնիսկ տամուկսային հիվանդությունների բուժման ժամանակ։ Ամենից հաճախ կիրառում են պրոպոլիսի 10%-անոց թուրմը։ Ամենահարմարը պրեպարատը դեղատնից ձեռք բերելն է, այն թանկ չէ ու ծառայում է երկար ժամանակ, բայց կարելի է նաև դեղամիջոցն ինքնուրույն պատրաստել։ Պրոպոլիսի թուրմի ընդունման 8 եղանակներ։ Առաջին՝ ֆարինգիտի ու տոնզիլիտի դեպքում կոկորդը ողողեք 1:10 հարաբերությամբ վիզլուծույթով բացած թուրմով։ Երկրորդ՝ նույն խտությամբ էլ պետք է պատրաստել բերանի խորոչը ողողելու համար նախատեսված լուծույթը ստոմատոլոգիական հիվանդությունների դեպքում։ Երրորդ՝ սինուսիտի ու հայմորիտի դեպքում վերաբերված համադրության բացված լուծույթը կաթեսնել քթի մեջ, ինչպես նաև քթի լվացում կատարել, երբ մի քթանցքի մեջ լցված լուծույթը թափվում է մյուսից։ 4. Օտիտի դեպքում ականջի մեջ դրեք պրոպոլիսի լուծույթի մեջ թրջած բամբակ։ Եթե պրոցեդուրան երեխայի համար է արվում, լուծույթը պետք է նոսրացնել եռացրած, մինչև նորմալ տաքության աստիճան սառեցված ջրով, 1:1 հարաբերությամբ։ Մեծերը կարող են նաև այս թուրմի 5%-անոց խտությամբ լուծույթից յուրաքանչյուր ականջի մեջ կաթեսնել 2 կաթիլ, մինչև ամբողջական առողջացում։ 5. Պրոպոլիսի թուրմով ինգալացիաներ կիրառում են շնչուղիների հիվանդությունների դեպքում։ Պատրաստի հեղուկը կարելի է լցնել ինգալատորի մեջ։ 6. Որպես ընդհանուր ամրապնդող միջոց 15-20 կաթիլ պրոպոլիսի թուրմը լուծել 1 գդալ կաթի մեջ ու խմել ուտելուց 30 րոպե առաջ։ 7. Ստամոքսային հիվանդությունների բուժման համար 15-20 կաթիլ թուրմը կարելի է լուծել 100 մլ տաք ջրի մեջ ու խմել ուտելուց 30 րոպե առաջ։ 8. Մաշկի վնասվածքները, վերքերը, հերպետիկ ցանը, ոտնաթաթերի ու եղունգների սնկային ախտահարումը թեփը բուժում են չնոսրացված պրոպոլիսի պրեպարատով, թրջոցների, քսելու եղանակներով։ Մարդու օրգանիզմի վրա պրոպոլիսի ողջ բարերար ազդեցությամբ հանդերձ ճշգրիտ ախտորոշման ու բուժում նշանակելու համար ամեն դեպքում պետք է դիմել բժշկի։ Պրոպոլիսը հակացուցված է մեղվաբուծական մթերքների նկատմամբ ալերգիաներ ունեցող մարդկանց։ Երեխաները, հղիկաներ ու վարորդները նույնպես ներքին ընդունման համար չեն կարող օգտագործել սպիրտի հիմքով պատրաստված այս դեղամիջոցը։ Կարելի է միայն քսել պիտանի արտաքին օգտագործման համար։ Ալերգիկ ռեակցիաների բարձր ռիսկի պատճառով մինչև 3 տարեկան երեխաներին ընդհանրապես խորհուրդ չի տրվում պրոպոլիսի հիմքով որևէ դեղամիջոց նշանակել։